որպես մի կառույցի ղեկավար, որը 96 թվից ունի մարտական դրոշ, հիսարազմական կառույց է, երկրապահ կամավորականների միությունը կանգնած է, պատրաստ է առաջի իսկ հրանգի դեպքում դուրս գալ։ Ես այդ դուրս ստացել եմ 8-ից 15 պակաս, ինձ հարաբերություն զանգել, ես ժամը 8-ին արդեն հրաման եմ տվել բոլոր մարզային կառույցներին, որ բաժանմունքներին, ինչպես դուք գիտեք, մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում 76 մարզային և տարածքային կառույցներ, որոնք այսօր պատրաստ սպասում են առաջի իսկ հրանգին։ Եվ հրաման եմ արձակել նաև, որ այն անձինք, որոնք չեն այն անձինք, ովքեր տարիքային առումով այն անձինք, որոնք արդեն չեն համապատասխանում, այսինքն մոբ ռեսուրսի տակ չեն մտնում, կներեք, մոբ ռեսուրսի տակ չեն մտնում, ասել եմ առանցին ցուցանքով գրանցվեն։ Մենք պատրաստ ենք, մենք գործ ենք արել դարավերջին, պատերազմ ենք հաղթել, և մենք պատերազմի հաղթանակը մինչև վերջ տանել ենք։ Եվ ուզում եմ ասեմ, որ միշտ նշում են, ես միշտ ասել եմ, Արցախի քարորիա պատերազմ, Տաուշյան դեպքեր, չգիտեմ ինչպիսի դիվերսիոն հարձակումներ, ես ասել եմ, անգամ նորից եմ կրկնում, պատերազմը սկսել է 90-ական թվականներին և չի ավարտվել, բերեք չէ ձևակերպումներ չտանք, այս պատերազմը, այն պատերազմը, պատերազմը դեռ չավարտվել, և մենք պարտավոր ենք վերջնականապես հաղթանակ տանել և վերջ տնել այս պատերազմին։ Շնորհակալություն։